Ողորմածի հետ ողորմած ես, ուղիղ մարդու հետ ուղիղ, մաքուրի հետ մաքուր ես, իսկ ծուռի հետ գօտեմարտում ես։ Քանի որ դու կփրկես հեզ ժողովրդին, իսկ ամբարտաւան աչքերը կխոնարհեցնես, քանի որ դու կվառես իմ ճրագը, իմ Տեր Աստուածը կլուսաւորի իմ խաւարը, քանի որ քեզանով արշաւում եմ մի զօրագնդի վրայ ու իմ Աստծով ցատկում եմ պարիսպների վրայով։ Աստծո ճամբան կատարեալ է, Տիրոջ խօսքերը փորձուած են, նա բոլոր իրեն յուսացողների ասպարն է։ Քանի որ Տիրոջից զատ ո՞վ կայ Աստուած, կամ մեր Աստծուց բացի ո՞վ է վեմ։ Աստուած է, որ ինձ զօրութիւն է հագցնում ու իմ ճամբան կատարեալ է դարձնում։ Իմ ոտքերը նմանեցնում է եղջյուրի ոտքերին ու կանգնեցնում է իմ բարձր տեղերի վրայ։ Ձեռքերս պատերազմելու է վարժեցնում, այնպէս որ պղնձէ աղեղը կոտրվում է իմ բազուկներով։ Նաեւ քո փրկութեան վահանն ինձ տուեցիր, քո աջ ձեռքն ինձ զօրացրեց, քո քնքշութիւնն ինձ մեծ դարձրեց։ Լայնացրիր իմ գնալու ճանապարհը, որպէսզի իմ ոտքերը չսայթաքեն։ Հետապնդեցի իմ թշնամիներին ու նրանց հասայ, ու հետ չդարձայ, մինչեւ նրանց սպառուելը։ Նրանց հարուածեցի ու այլեւս կանգնել չկարողացան։ Նրանք իմ ոտների տակ ընկան, քանի որ պատերազմի համար ինձ զօրութիւն հագցրեցիր, վրաս բարձրացնողներին իմ ձեռքի տակ ծնկի բերիր, իմ թշնամիների պարանոցներն ինձ տուեցիր, որպէսզի ինձ ատողներին կործանեմ։ Աղաղակեցին, բայց նրանց փրկող չկար։ Տիրոջը կանչեցին, բայց նրանց պատասխան չտվեց։ Ու հողմափոշու պէս մանրեցի նրանց եւ փողոցների ցեխի պէս մի կողմ գցեցի։ Ժողովուրդի կռիւներից ազատեցիր ինձ ու ինձ հեթանոսների գլուխ դարձրիր։ Ժողովուրդը, որին չէի ճանաչում, ինձ է ծառայելու։ Իմ մասին լսելուն պէս հնազանդուելու են ինձ, օտարները խոնարհուելու են իմ առաջ։ Օտարները թուլանալու են եւ սարսափելու են իրենց թաքստոցներում։ Տէրն ապրում է, օրհնեալ լինի իմ վէմը, իմ փրկութեան Աստուածը թող մեծարուի։ Աստուած է, որ լուծում է իմ վրէժը ու ժողովրդին հնազանդեցնում է ինձ։ Իմ թշնամիներից փրկում է ինձ։ Յիրաւի, դու ինձ իմ հակառակորդներից աւելի բարձրացրիր ու բռնակալ մարդուց ազատեցիր ինձ։ Սրա համար, ով Տէր, հեթանոսների մէջ գոհութիւն եմ յայտնելու քեզ եւ փառաբանութիւններ եմ երգելու քո անուանը։ Մեծ փրկութիւն է տալիս նա իր թագաւորին ու ողորմութիւն է ցոյց տալիս իր օծեալին, Դաւթին ու նրա սերնդին յաւիտեանս յաւիտենից։ Ամէն։